իրենք ընդհանուր առմամբ ավելանում են արդեն այս տարի, էլ ավելի մեծ ծավալ ենք մեր առջև դրել, պլան ենք դրել մեր առջև, և մոտավորապես կարելի ասել, որ մեր սեփական եկամուտները այս տարի 39 միլիարդ նախորդ տարվա պլանավորածից, 40 միլիարդ նախորդ տարվա պլանավորածից հասցրել ենք մոտավորապես 64 միլիարդի։ Այսինքն գնալով քաղաքային բյուջեն փորձում ենք ընդլայնել, և մնացածը երևի հարց ու պատասխանի ֆորմատով մեծ հաջողությամբ պատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, հարցերի համար պարոն Թորոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն պարոն Ավինյան ներկայացնելու համար, այդ թվում ոչ միայն պետական բյուջեով նախատեսված ծրագրերը։ Ես մի հարց եմ ուզում տալ, որը ուղիղ ֆինանսական ենթադրում եմ ազդեցություն չունի ոչ մուտքերի, ոչ ելքերի, բայց վստահ եմ մեր քաղաքացին ուզում եմ շատ պարզ հարցա, պարզապես քաղաքական կամք հապետ, որ լուծվի, ուզում արդյոք օգտագործել ձեզ խնդրել, առաջարկել, որ այդ հարցը լուծեք, մանավանդ որ սրա մասին շատ է խոսվել ընդհուպ կառավարության նիստերին։ Խոսքը լքված մեքենաներին վերաբերում, Երևանի բազմաթիվ փողոցներում և բակերում։ Իհարկե դա նաև վերաբերում եմ ես մյուս գործընկերներին, իրենց համայնքներում էլ կան։ Վարչապետն է բազմիցս դրա մասին խոսվել, դա մեր այսինքն քաղաքի տեսքն է փչացնում, վտանգավոր է երեխաների համար, և այլն, և այլն։ Բայց դեռևս մինչ օրս կան նման դեպքեր, ու շատ են այդ դեպքերը, և իմ բազմաթիվ հարցերին, խնդրանքներին պատասխաններ եմ ես ստանում, այդ թվում Երևանի քաղաքապետային, որ չգիտենք ոնց լուծենք, օրենսդրական բացեր կան, դա քաղաքացիների գույքնա չեն կարող դիպչել, և այլն, և այլն, ու դրան ի պատասխան մեր գործընկերները արդարադատության նախարարությունի ժամանակին ինձ հիշեցրին, որ ընդունվել են օրենսդրական փոփոխություններ, որոնք թույլ են տալիս այդ հարցը լուծել ծանոթությունների հրապարակային համակարգով ծանոթելով, և եթե ծանոթության ժամանակ անցնում է, կարելի է դրանք տեղափոխել հատուկ պահպանվող վայր, եթե կամ աղբավայր։ Ես ձեզ խնդրում եմ, շատ կարևոր է այս հարցը լուծելը, ցույց տալու, որ իհարկե մենք բարդ խնդիրներ ենք լուծում, դուք բազմաթիվ նշեցիք, բայց պարզ խնդիրներ ենք կարողանում լուծել, որոնք թվում է, թե այդքան էլ կարևոր չեն, բայց քաղաքային միջավայրի և ընդհանրապես ապրելու համար հաճելի միջավայրի տեսանկյունից և մարդկային հիմա թող ասածս բան չարվի, այտենց չուրջ ասի, բայց մարդկային պարզ երջանկության տեսանկյունից կարևոր է, տեսեք դուք ասպեք բակեր ենք վերանորոգել, շատ լավ է, խոտ ենք ցանել, այգիներ ենք վերանորոգել, բայց մարդը դուս է գալիս իր տան դիմաց, և տեսնում է վերջի 10 տարում մի հատ ջարդված ջորի կամ հյունդայի, կարևոր չի, որի վրա արդեն ոչինչ չի մնացել, բայց ինքը ամեն օր դա է տեսնում, ու ասում է, լավ, այս մեր քաղաքային իշխանությունները սրա մասին չեն ուզում մտածեն։ Հիմա հարցը ձեզ եմ ուղղում։ Պարոն Թորոսյան, ուզում են մտածել, արդեն իսկ մտածել են, և ազգային ժողովին առաջարկում են Երևանի թիմ նոր օրենք, նոր բովանդակությամբ, նոր տրամաբանությամբ, որը ի թիվս հարյուրավոր այլ հարցերի առադառնում է նաև ձեր մատնանշած հարցին, և դուք որպես նախկին առողջապահության նախարար վստահ եմ գիտեք, որ յուրաքանչյուր նույնիսկ ամենափոքրիկ հարց լուծելու համար պետք է գործի հստակ համակարգ, և այդ համակարգի տրամաբանությունը դրված է նոր երտիմում, և Երևանի թիմ նոր օրենքը մեզ հնարավորություն է տալու առանց երկար քաշքշուկների, նմանատիպ ավտոմեքենաների, լքված ավտոմեքենաների, կմախքների հարցերը լուծել։ Ասեմ ավելին, մեզ հնարավորություն է տալու որոշակի ոչ պատշաճ տեղերում կայանված կամ տեղադրված ավտոմեքենաների այդ քարշակման հնարավորությունը արտապատվիրակել որոշ մասնավոր ընկերությունները, որ միասին կքննարկենք, այսինքն մենք նույնիսկ մի փոքր միայն այդ լքված ավտոներին չեն կանադարձել, այլ նաև անադարձել ենք որոշ խնդիրներին, որին և մենք ենք բախվում, և պարեկային ոստիկանությունն է բախվում, և այդ քննարկումը փաստացի տեղի է ունենալու այդ երտիմի շրջանակներում, և ես հուսով եմ, որ մենք այդ հարցը միասին հենց այս տարի կլուծենք։
Բայց ուզում եմ ասել, որ այդ փոքր թվացող հարցերը շատ դեպքերում այնքան էլ փոքր չեն իրենց բյուրոկրատիայով եւ շատ դեպքերում օրինակ մի ավտոտնակ հեռացնելու համար բակային տարածքից բավականին այնպես երկար քաշքշուկների միջով են անցնում, իսկ ես ուզում եմ հատուկ շեշտել, որ մենք նախորդ տարի 180 բակ ենք հիմնանորոգել եւ գրեթե բակ չի եղել, որ նմանատիպ մի կառույց, մի շինություն մենք չափամոնտաժ ենք։ Հալա արձագանքել պարոն։ Խնդրեմ պարոն Ավինյան, արձագանքի համար ուրախ եմ, որ նման նախաձեռնություն կա։ Հուսամ մեր գործընկերները Տկյանից նաև կմտածեն իհարկե այլ համայնքների մասին, որտեղ հարցը միայն Երևանին չէ, ես պարզապես առիթ օգտագործելով ձեզ դա տվեցի։ Ու նորից ուզում եմ ձեզ խնդրեմ, միգուցե հանձնարարեք ձեր իրավական թիմին հիմա մի հատ ուսումնասիրեն այդ 20 թվականին ընդունված փոփոխությունները, եթե չեմ սխալվում քաղաքացիական օրենսգրքում, որը ըստ նախաձեռնողների այն ժամանակվա արդարադատության նախարարության այնուամենայնիվ լուծում էր այդ հարցը։ Ձեր ասածը իհարկե ավելի լավ է, եթե դա կարելի անել ավելի արագ, բայց միգուցե մինչև դա հնարավոր լինի անել եւ նաեւ մեր գործընկերները կարողա դա օգտագործեն եւ նորից ձեր ասածին հողմանում, տեսեք լավ բան եք ասում, ասում եք 180 բակ, չէ՞։ Մա պատկերացեք այդ բակը արել եք ռուսերեն ասած օտ իդո ու մի հատ ջորու կմախքը այդ բակի կողքը գցած, հաճելի չի, չէ՞։ Եվ երկրորդը, ես ինչի՞ եմ այս հարցը բարձրացնում, էլի, որովհետև նաև ներկա են մեր բոլոր գործընկերները, այդ իրար վրա գցելու պրակտիկան հատկապես միջին օղակի չինովնիկների մոտ դեռ շարունակվում է։ Բարեկային ծառայությունն ասում է, դա մեր գործը չի, որտեվ չի շահագործվում այդ պահին, ասենք, եւ այլն։ Քաղաքապետարն ասում է, դա տրանսպորտային միջոց է, բայց որ դեմքի նայում ես, ոչ համար կավրեն, ոչ տրանսպորտային միջոցին բնորոշ այլ պարագաներ կավրեն, ըստ էության աղբա, որտեղ ու ես հաճախ օրինակ եմ բերում, հաշվենք, դա սառնարանն է, մեքենա չի, որտեղ ոչ համար կավրեն, ոչ իման չկավրեն, մենակ մետաղի ջարդոն է, կարա դա լինի սառնարանի մետաղի ջարդոն, էլի թողելու ենք, ասելու ենք դա գույք է, բանի քաղաքացու իրավունք չունեք ձերտալու, ինձ թվում է չէ, ես շնորհակալ եմ, որ կա, բայց խնդրում եմ նորից հաշվի առեք, էլ Պարոն քաղաքապետանում իմ աշխատանքի անցնելուց առաջին օրվանից երևի թե այսն հարցերից մեկն ա եղել, որ անընդհատ ուշադրության կենտրոնում ա եղել, որ դեպքերում, որ այսպես ասած մեխանիկական լուծումներ կարողացել ենք տալ, տվել ենք, որ դեպքերում, որ կա այնուամենայնիվ որոշակի սեփականության հետ գործում ենք եւ այդտեղ գալիս ա այսպես ասած օրենքի շատ կոնկրետությունն ու հստակությունը կարևորել է եւ այդ առումով երտիմում մենք վստահ ենք, որ այն համակարգն ենք ներդրել, որը որ մեզ անխոչնդոտ թույլ է տալու բոլոր այդ հնացած կմախքները հավաքել բոլոր բակերից եւ նույնիսկ սահմանել համապատասխան տուգանք այդ աշխատանքը մեր փոխարեն չանելու համար, որովհետեւ այնուամենայնիվ ամեն մարդու սեփականությունը իր պատասխանատվությունն է եւ իր աղբը չպետք է բոլորի աչքի առաջ լինի։ Ես կարծում եմ, որ ոչ մի ես ուզում եմ հատուկ շեշտել, որ մենք պատասխանատվությունից ոչ մի չենք խուսափում, մենք ասում ենք, այո, դա մեր պատասխանատվությունն է, եւ մենք այդ մոտեցումը ունենք ոչ միայն այս հարցում, այլ նաեւ ունենք այն հարցերում, որ փաստացի մեր պատասխանատվությունը չի, օրինակ կոյուղիները, կոյուղիները մեր պատասխանատվությունը չի, բայց մենք հասկանալով, որ կարիքը կա, օրինակ 14.5 կիլոմետր կողմի նախորդ տարի ենք հիմնանորոգել, այս տարի էլ ավելի մեծ ծավալ ենք անելու, այսինքն մենք նման մոտեցում վստահաբար չունենք։